Ալո։ Ռավ, ուր ես։ Դու չես տեսնում, ինչքան եմ քեզ զանգել, ինչինչ հետ չես զանգում։ Քրիստի, ես լավ չեմ, մլի հետո կխոսանք։ Չանջատես, Ռավ, մի րոպե։ Ռավ, ես քեզ խնդրում եմ, աղաչում եմ, ասա, որ դու չես եղել Սոֆի տանը։ Ասա, որ դու ոչ մի բան չես արել, Ռավ։ Քրիս, դուր չեմ եղել, ինչ չեմ արել, ինչ ես խոսում։ Որտեղ ես եղել ամբողջ գիշեր։ Տանը, Քրիս, ինչի։ Ինչի ես խոփում, Ռավ։ Ես զանգեցի քեզ, տեսա, որ դու չես պատասխանում, զանգեցի մամատ, ասաց, որ տանը չես գիշերել։ Ռավ, որտեղ ես եղել։ Քրիս, դες ինչ հարցակնությունն է։ Դու Սոֆիի մոտ ես եղել։ Դու Սոֆիի բնակարանի մոտ ես եղել ամբողջ գիշեր։ Քրիս, ինչ ես խոսում։ Ես չպիտի պատմեի քեզ։ Ես չպիտի պատմեի Սոֆիի ասածները մամայիդ մասին։ Չէ, ես ինձ կյանքում չեմ ների։ Ես ինձ կյանքում չեմ ների։ Քրիս, մի հատ հանգստացի ու նորմալ բացատրի, հասկանամ ինչ է եղել։ Սոֆին սպանել են։ Ռավ, դու հասկանում ես, Սոֆին սպանել են։ Ռավ, աղաչում եմ քեզ, խնդրում եմ, ասա, որ դու չես եղել։ Ասա, որ դու չես եղել։ Քրիս, դու լրիվ գժվել ես։ Ինչ ես խոսում։ Ուզում ես ասես, ես եմ սպանել Սոֆին։ Սոֆին զանգել էր ինձ ու ասում էր, որ դու խոսել ես հետ, Ռավ։ Հա, Քրիս, ես զանգել եմ Սոֆին։ Զանգել եմ, որ իմանամ ինչ կապ ունեցել Թեվոսի հետ։ Բայց ես Սոֆիի տուն չեմ գնացել։ Լավ, Քրիս, ասա դու որտեղ ես, ես եսեք կամ։ Թեվոս Խանբարյանը հիվանդանոցում է, վիճակը կայուն ծանր է։ Գիտեմ, ես եմ նրան հիվանդանոց տարել, տեղյակ եմ։ Կարելի ասել, ձեր բախտը բերել է, մի միլիմետր ես կողմ լիներ, դուժողը հիմա կենդանի չէր լինի։ Դուք նշան եք բռնել ուղիղ սրտին, հավանաբար ցանկացել եք մեկ կրակոցով սպանել, բայց հետո տեղափոխել եք հիվանդանոց, մի տեսակ տրամաբանություն չկա ձեր արածների մեջ։ Ես ձեզ ասում եմ, քննիչ, ես եմ կրակել Թեվոսի վրա, ու եկել ինքնական խոստովանում եմ իմ մեղքը, ինչի համար այս ամեն ինչը։ Նախ, կարգն այդպես, հետո ես իրավունք ունեմ ենթադրելու, որ դուք չեք կրակել։ Ձեզ նման հազարավոր մարդիկ եմ ուքեմնում, և գիտեմ նման դեպքերում ինչպես եմ պահում իրենց հանցագործները։ Ես եմ կրակել Թեվոս Խանբարյանի վրա, ինչի համար այս հարցակնությունը չեմ հասկանում։ Ես եմ կրակել ու վերջ, հետո անիմաստ ժամանակ եք ձգձգում, քննիչ, ձեզ համար եմ ասում, ու ատրճանակի վրա էլ իմ մատնահետքերն ա, ուրիշ էլ ինչ ապացույց ա ձեզ պետք։ Ատրճանակ ուղարկել ենք փորձականության, երեկոյան կունենանք պատասխանները։ Իսկ մենակ եք եղել, դուք եք կրակել, թե ոչ, պարս կլինի, երբ Թեվոսի տան տեսախցիկների ձայնագրությունը տեսնենք։ Հիմա նորմալ բացատրի, հասկանամ ինչ ա եղել։ Ռավ, Սոֆին չկա։ Սոֆին մահացել է, Ռավ, Սոֆին սպանել են։ Ու ես չեմ հասկանում, ինչի ես դու այսքան հանգիստ ընդունում կատարվածը։ Քրիստ, հասկացանք, շատ վատ բան ա եղել, հա, ցավում եմ, բայց ես ինչ կապ ունեմ այդ ամեն ինչի հետ։ Ես մինչև հիմա ինձ փորձում եմ հավատացնել, որ դու կապ չունես այս պատմության հետ, բայց ամեն ինչ քո դեմ ա, Ռավ։ Քրիստ, չեմ ուզում հավատամ, որ դու հիմա լուրջ ես խոսում։ Ռավ, երբ որ ես քեզ պատմեցի Սոֆիի ասածը մորդ մասին, դու ահավոր լարվեցիր, ես հենց այդ պահին հասկացա, որ քեզ չպետք ա ոչ մի բան ասեի։ Հետո ես քեզ ասեցի Սոֆիի տան հասցեն։
Հա, տենց ես էլ գնացի Սոֆիի տուն ու անկապ տեղը սպանեցի, հա? Ես չգիտեմ, կարող է դիտավորյալ չես արել։ Քրիստ, ես Սոֆիի տուն չեմ գնացել, ուշքի արի։ Ռավ, այդ դեպքում որտեղ ես եղել ամբողջ գիշեր։ Դու տանը չես գիշերել։ Ինձ Աննան է ասել, որ դու տանը չես գիշերել։ Դու տուն ես գնացել Լուսադեմին, բայց երբ որ ես քեզ հարցրեցի ուր ես եղել, դու ինձ խափեցիր ու ասացիր, որ տանն ես եղել։ Ինչի ես ինձ խափում, Ռավ։ Ես Սոֆիին 100 տարի կլնի չեմ տեսել, Քրիստ։ Բայց խոսել ես, չէ՞ հետը։ Դուք հեռախոսով խոսել եք։ Ինձ ասելա այդ Սոֆին, ու իր ձայնի տոնից ես հասկացա, որ դուք վիճել եք, որ դու իր հետ կոպիտ ես խոսել։ Հա, Քրիստ, խոսացել եմ։ Ուղղակի ուզում եմ իմանամ ինչ արեմ օրս դեմ։ Ռավ, խնդրում եմ քեզ։ Խնդրում եմ քեզ, մի բան արա։ Ինձ հավատացրու, որ դու կապ չունես այս պատմության հետ։ Ես կգժվեմ։ Ես կխելագարվեմ։ Անդող Ամբարյան, ոչինչ չունես ինձ ասելու։ Ինչ որ կար ասել եմ արդեն, ես եմ կրակել Թևոսի վրա, ուրիշ էլ ինչ եք ուզում, որ ասեմ։ Ասենք լավ, դուք եք կրակել Թևոսի վրա, Թևոսը ձեր օրեխպոր տղան է, հետ ինչ պետք ա լիներ, որ կրակեիք իր վրա։ Ես ու Թևոսը վաղուց լավ հարաբերություններ չունենք։ Ճիշտ է, օրեխպոր տղաներ ենք, բայց ավելի շատ թշնամի ենք, քան բարեկամ։ Ու մենք մեր անձնական խնդիրներն ու պատճառներն ունենք, որը չեմ պատրաստում ձեզ հետ քննարկել։ Կարծեմ, ես այդպիսի իրավունք ունեմ։ Իրավունք ունեք։ Բայց նախնական արդյունքները պարզանում, որ ատրճանակը ձերը չէ։ Մենք ունենք այդպիսի պատասխաններ։ Ատրճանակը պատկանում է հորս ու վերցրել եմ հորս աշխատասենյակից։ Ձեր հոր Ռաֆայել Ղամբարյանի օֆիսում դուք չեք եղել, ձեզ ոչ ոք չի տեսել այնտեղ մտնելուց։ Աննկատ եմ մտել ու դուրս եկել։ Ինչպես տեսնում եմ, անիմաստ է այս խոսակցությունը։ Լավ, մենք սպասենք, մինչև նախնական քննության արդյունքները ամբողջովին պարզ կլինի, իսկ մինչև այդ կմնաս մեկ ուսարանում, իսկ մենք շարունակենք հետաքննությունը։ Ու լսի ինձ, քննիչ, ուշադի լսի, ես եմ կրակել Թևոսի վրա, չէի ուզում, բայց ստացվեց։ Անիմաստ մի ձգձգի ես ամեն ինչը, իզուր գլխացավանք մի ստեղծի ձեզ համար։ Գործը վերջացրեք, ձերբակալեք ինձ ու վերջանա գնա։ Ինքդ քեզ անընդհատ հակասում ես, եթե գնացել ես, վերցրել ես ատրճանակ, ուրեմն նախապես ծրագրել ես սպանությունը, հիմա էլ ասում ես, ստացվել է։ Կմնաս մեկ ուսարանում, մինչև նախաքննության արդյունքները ամբողջովին պարզ կլինի։ Վայ Ռաֆո, վայ Ռաֆո։ Գնա տունան, ես չեմ կարող կանք հույդուվից։ Ինչ է եղել, Ռուստամ, ինչ-որ բան է եղել, խնդրում եմ ինձանից բան մի թաքցրեք։ Ռաֆի հետ է կապված։ Սոֆին էլ չկա։ Ինչ? Իրա տանը գլխի վրա ընկել ու մահացել է։
Խնդրում եմ, դու գնա, գնա, հետո կխոսենք։ Աստված իմ, իս ինչ ա կատարվում։ Քրիստ, վատա, որ հիմա պետքա քեզ ապացուցեմ կամ համոզեմ, որ ես չէի կարա սպանեի Սոֆիին։ Սոֆին ասում էր, որ իր տան մոտ ամբողջ գիշեր մարդ ա եղել։ Ես եմ եղել, Քրիստ, ինձ ա տեսել։ Չէ, քեզ չի տեսել, բայց քեզ էր կասկածում, ու նույնիսկ ինձ հարցրել ա քո մասին, երբ եմ քեզ տեսել վերջին անգամ։ Դու գիշերը տանը չես եղել, Ռաֆ, դու դուրս ես եկել տնից ու զանգել ես Սոֆիին, հետո գնացել ես Սոֆիի տուն։ Ես գիտեմ, որ դու ցերեկն էլ չկայիր, դու անհետացել էիր, ես գնացել եմ մեր տեղը, դու այնտեղ չէիր, Ռավ, դու ոչ մի տեղ չկայիր, դու գնացել ես Սոֆիի տուն, վեճ ա եղել ու դու հրել ես Սոֆիին, ոստիկանները ասեցին, որ ամենահավանական տարբերակը է դա, վեճ ա եղել ու Սոֆիին հրել են։ Քրիստ, ինչ ես դուս տալի, ինչ ես հորինում։ Ռավ, ես ոչ մի բան չեմ հորինում։ Քրիստ, բերանդ փակել չեմ ուզում քեզ լսեմ։ Խնդրում եմ քեզ, խնդրում եմ, գոնե ասա որտեղ ես եղել գիշերը, որ իմ կասկածները փարատվեն։ Ուզում ես իմանաս։ Կասեմ, Քրիստ, ամբողջ գիշեր թափառում էի քաղաքով, մտածում էի ոնց եմ Թևոսի արծերը լուծելու, ոնց եմ ատարճանակը դնելու սրտին ու կրակեմ։ Քրիստ, ես Սոֆիի տուն չեմ գնացել, Թևոսը հիմա հիվանդանոցում ա, երեկ ուղակի չստացվեց, վրիպեցի, խանգարեցին։ Բարև ձեզ, խնդրում եմ ինձ կոգնեք։ Լսում եմ։ Իմ հոր այս հիվանդանոց են տեղափոխել, որ խնդրեմ կասեք, որ պալատումը։ Անուն ազգանունը։ Թևոս Ղամբարյան։ Վերակենդանացման բաժնում է, վիրահատություն են կատարել։ Վիճակը շատ լուրջ է։ Բարեբախտաբար փամփուշտը սրտի կողքով է անցել, սիրտը չի վնասվել, բայց վիրահատությունից խուսափել չհաջողվեց։ Վիճակը կայուն ծանր է, սպասում ենք դուրս գա նարկոզից, որ դուրս գրենք պալատ։ Ես ձեզ հիմա մի քանի փաստաթուղթ կտամ, որ լրացնեք։ Լավ։ Դու կորցրել ես քեզ, Ռավ, դու չես հասկանում ինչ ես անում։ Քրիստ, ես անում եմ այն, ինչ պետքա վաղուց անեի, ուղղակի ուշացել եմ, շատ եմ ուշացել։ Չէ, չի կարա նման համընկնում լինի, Ռավ, դու ուղղակի ուզում ես ինձ հանգստացնես։ Քրիստ, ես եմ մեղավոր։ Քրիստ, վերջ տուր, էլ ինչ ասեմ, որ ինձ հավատաս։ Ճիշտը։ Քրիստ, ես չեմ խաբում, Սոֆիի հետ պետքա հանդիպեինք, ասես կզանգի կասի երբ։ Մի խոսա, Ռավ, ես վախենում եմ քեզնից, Սոֆին, Թևոսը, ինչ ես անում քո կյանքի հետ, Ռավ։ Սոֆին ու Թևոսը իմ համար նույն որակի մարդիկ չեն, Քրիստ, ու ես չէի կարա Սոֆիի վրա ձեռք բարձրացնեմ, իսկ հիմա ուղղակի հիմարություն ա Սոֆի հետ կատարվածը կապել Թևոսի վրա կրակոցի հետ։ Ավելի լավ ա ես գնամ, չեմ ուզում քեզ տեսնեմ, Ռավ, չեմ ուզում քեզ տեսնեմ։ Քրիստ, դու հիմա սթրեսային վիճակում ես, հանգստացիք, խոսանք։ Ես եմ մեղավոր, ես քեզ ոչ մի բան չպետք ա ասեի, Ռավ, ես եմ մեղավոր։ Հերիք ա, Քրիստ, ես չպետք ա քեզ ասեի։ Քրիստ, իմ համբերությունն էլ սահման ունի։ Սոֆին վստահ էր, որ դու ես մեղավոր, քո պահվածքը, քո ստելը, Ռավ։ Գնա, Քրիստ, հենց որ կհանգստանաս կխոսանք, հիմա գնա, չեմ ուզում էլ քեզ տենամ։
ձեզ. Բարև ձեզ. Ես Սոֆի ամուսինն եմ. Անունս Ռուստամ է. Սոֆին պատմել է ինձ ձեր մասին. Ես գրեթե ամեն ինչ գիտեմ ձեր և երեխայի մասին. Ես այստեղ չեմ եղել. Ես կոպչուն եմ. Ես չեմ սպանել Սոֆին. Ես գիտեմ, Ալլա, դուք հանգիստ մնացեք, ես ձեզ չեմ մեղադրում. Մի քանի ժամ առաջ ես այստեղ էի, մենք խոսում էինք Սոֆիի հետ, ամեն ինչ նորմալ էր. Սոֆին խոստացավ, որ մեզ կօգնի, մենք կտեղափոխվենք քաղաք. Ուղղակի ես գնացի գյուղ, որ փաստաթղթերը բերեմ. Մեր անձնագրերը, երեխայի բժշկական թղթերը. Ալլա, մի լարվի, Ալլա. Ես նորից եմ ասում, չեմ մեղադրում ոչ մի բանի մեջ ու չեմ էլ կասկածում, որ դա դուք եք արել։ Սոֆին շատ լավ կիներ, ես նրա դեմ ոչինչ չունեի։ Ուղղակի չէի ուզում, որ երեխային շատ մոտ լիներ։ Ուղղակի ես պատրաստ չէի։ Ես հասկանում եմ ձեզ։ Ձեր ամուսինը գիտեր, որտեղ էր պահում Սոֆին երեխային։ Դուք իրան ասել եք այդ մասին։ Չէ, իհարկե չէ, ես Շահենին ոչինչ չեմ ասել։ Ես խոստացել էի Սոֆիին, որ ոչինչ չեմ ասելու։ Ընդհանրապես երեխային հեռու պիտի պահեմ Շահենից։ Ես չգիտեմ հիմա ինչ ալինելու, ոնց եմ անելու, ես չեմ կարող գյուղ վերադառնալ։ Ես մնալու տեղ չունեմ։ Լավ, մենք կանենք այնպես, ոնց որ Սոֆին է պլանավորել։ Ես կօգնեմ քեզ, Ալլա։ Առանց այդ դեղերի չի լինի։ Չէ, դեռ երկու ժամ կա։ Ինձ երբ դուրս կգրեք։ Դեռ շուտ է դրա մասին խոսելը, բժիշկը ձեզ մանրամասն կասի։ Ձեր աղջիկն է դրսում, անընդհատ ձեզանից է հարցնում։ Անհանգիստ է, ասեմ կա։ Չէ, ոչ մեկին չեմ ուզում տեսնել, ուզում եմ հանգստանալ։ Լավ, ոնց կցանկանաք։ Պապաս ոնց է։ Հիմա իրեն ավելի լավ է զգում։ Կարող եմ իրան տեսնել։ Մի փոքր էլ պետք է սպասեք։ Բայց ոնց հասկացար, տեսակցել կարելի է։ Իհարկե կարելի է, ուղղակի հիմա նա իրեն այնքան էլ լավ չի զգում, ու ես արդեն նրան ասել եմ, որ ներքևում իրեն սպասող կա, բայց նա չցանկացավ, դա նրա կամքն է։ Ծանր վիրահատություն է տարել, իրեն այնքան էլ լավ չի զգում, երբ որ կուզենա ձեզ տեսնել, դուք կարող եք բարձրանալ վերև, երևի իրեն այնքան էլ լավ չի զգում։ Լավ, շնորհակալություն։ Ես ասել էի, որ ոչ մեկ չգա իմ մոտ։ Ո՞նց ես, պապ։ Ինչի ես ակեն մանը։ Ուզում էի տեսնեի ո՞նց ես, ուզում էի համոզվել։ Ողջամ թե մեռած։ Ցավոք ողջ մնացի։
կյանքը երևի ուրիշ պատիժ անախատեսել իմ համար։ Հույս ունեի, որ այդ կրակոցով վերջապես ամեն ինչ կավարտվի, բայց Ռաֆը վրիպեց։ Պապ, Անդոն է իր վրա մեղքը վերցրել, ու հիմա ինքը ոստիկանությունում։ Պաստորեն դրա համար ես եկել, որ Ռաֆի անունը չտամ։ Չէ, պապ, հանգիստ կարող ես գնալ, ես նման բան չեմ անի։ Գիտեմ, պապ, Անդոնի զուրը հանձնվել, քնիչ արդեն իմ մատեղել ա, ու ես ասել եմ, որ չեմ տեսել իմ վրա կրակողը։ Բոլորով կարող եք հանգիստ լինել, ես ոչ Ռաֆի անունը կտամ, ոչ էլ Անդոյի, ես իրենց դեմ բողոք չեմ ներկայացնի, այնպես որ գնացեք ինձանից հեռու ձեր կյանքով։ Մանե, գնա, ինձ մենակ թող, չեմ ուզում քեզ տեսնեմ, ու կարիք չկա իմ համար անհանգստանալու, այնպես որ առանց էմոցիաների խնդրում եմ, գնա, չեմ ուզում ինձ խղճաս, ու չեմ ուզում քեզ տեսնեմ, գնա։ Չեկար, ես կոտեղը չի, ավոլավատում եմ անայր, Քրիստինը։ Պապ, չեմ ուզում հավատալ, խնդրում եմ կեզ, ասա, որ Սոֆին ողջա, ասա, որ Սոֆին չի մահացել։ Ես պետքա գայի հետներըտ, պետքա գայի Սոֆիտու, պետքա համոզեի, որ հետես բերեի մեզ դու։ Են էլ ուշաց։ Ես հիմա տանը չեմ կարող մնալ, ես կխելագարվեմ, պապ։ Ոնց կարար նման բան լիներ, պապ։ Չգիտեմ, առաջին վարկածը, որ Սոֆին հրել են, դիտավորյալ են արել, թե պատահականը չեմ կարող ասել, հետո հետաքննությունը կբարձի։ Դու գիտես, ենթադրում ես, ով կարար նման բան անել։ Չէ, ես ոչ ոքին չեմ կասկացում, ճիշտ է, սկզբից մտածում էի կարա Ալլան լինի, բայց երեխին ասել է, որ Ալլան եկել ու գնացել է հետ գյուղ, ինչ-որ փաստաթղթերի հետևից։ Չէ, ես չեմ կարծում, որ Ալլան կարար լիներ, Սոֆին ու Ալլան համաձայնության էին եկել, չէ, Ալլան չէր լինի, պապ։ Ամեն դեպքում Ալլայնը կարծակնեն։ Պապ, Մարին ոնց է, ինչ վիճակում է։ Հիմա մոր մոտը, Մարին ասել է, որ
իրա մերը Ալանա։ Եվ ոստիկաններն է զանգել կանչել են։ Քրիսին է, լավ կլինի ես քեզ տուն ուղարկեմ տաքսով, դու գնա, հանգստացի կամ ուզում ես գնա Աննա ես տուն, որ մենակ չլինես։ Չէ, ավելի լավ է տուն գնամ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ուզում եմ տեղեկություն իմանալ Սարոյի մասին։ Կոնկրետ ինչ ես ուզում իմանալ։ Թե դուք իրան ինչ մեղադրանքով եք այստեղ պահում։ Կներես, ոչինչ չեմ կարող ասել։ Գործը դեռ քննվում է։ Քանի դեռ ընթացքի մեջ է, ոչ մի ինֆորմացիա տալու իրավունք չունենք։ Իսկ ես կարող եմ իրան տեսնել։ Դեռ պարզ չի։ Ոչինչով չեմ կարող օգնել, կներես։ Այսքան ժամանակ։ Այստեղ վտանգավոր է խոսել, ման են, ստենք մեքենա։ Մարա, դու ես չէ պապ այս ասել, որ ես Վրաստանում եմ։ Դու ես չեմ տեղը ասել։ Ես Սարոյի հետ եմ եղել ես ամբողջ ընթացքում։ Վրաստանից էլ հետ եկա, որովհետև ինքն էր տենց ուզում։ Ու եթե ես չգայի, չգիտեմ ինչ կլիներ իր հետ։ Չեմ հավատում։ Երեկ, որ դու զանգեցիր Սարոյին ու ասեցիր, որ ուզում ես տեսնես իրեն, ես իր կողքը նստած էի ու ձեր խոսակցությունը լսել եմ։ Այնպես որ նստի մեքենաս, ես քեզ կպատմեմ ինչ ա եղել, ոնց ա եղել։ Ոնց հասկանում եմ, էլի հարցեր կան, հա՞։ Ես ուզում եմ հասկանամ, դուք երկուսով ո՞ւմ եք թաքցնում, կամ փորձում եք թաքցնել։ Այսինքն, որ Թևոսին կրակել եք դուք, Թևոսը ձեր ախպերն է, Թևոսը վիրահատությունից հետո ասում է, որ ինքը չի նկատել, թե ով է պատահաբար կրակել իր վրա, Թևոսը պաշտպանում է ձեզ, դուք ում եք ուզում պաշտպանեք, ինչ-որ երրորդ մարդ կա, հա՞, էլի պնդելու եք, որ դուք եք կրակել։